Ամեկ Պլյուսի առցանց ուղիղ հեռարձակմամբ դուք դիտում եք մեդիակենտրոնի նախաձեռնած բանավեճը։ Բարև ձեզ։ Անցած տարեվերջին, երբ Հայաստանը ստորագրեց Մաքսային միության անդամակցության ճանապարհային քարտեզը, Հայաստանի իշխանությունները հայտարարեցին, որ կարճ առաջիկայում մեր երկիրը առանց որևէ խնդրի կանդամակցի Մաքսային միությանը, ապա եւ կդառնա Եվրասիական տնտեսական միության հիմնադիր անդամ։ Սակայն մայիսի վերջին Աստանայում կայացած նիստից հետո պարզ դարձավ, որ Հայաստանի իշխանությունների ակնկալիքները հիմնադիր անդամակցության մասով սին էին, ավելին պարզ դարձավ, որ կան լուրջ խնդիրներ Հայաստանի անդամակցության հետ կապված առհասարակ։ Ու թեև Սերսարքսյանը նշեց, որ դեռևս կան չճշտված 2-3 հարց, որոնք մի քանի օրում կճշտվեն եւ Հայաստանը պատրաստ կլինի ստորագրել անդամակցության համաձայնագիրը արդեն հունիսի 15-ին, Ղազախստանի նախագահի կողմից նախանշվեց այլ ժամկետ՝ հուլիսի 1-ը։ Եվ դատելով վերջին օրերին զարգացող գործընթացներից, չի բացառվում, որ այս մեկամսյա ժամկետում տեղի ունենան այնպիսի նշանակալի գործընթացներ, որոնց լույսի ներքո Հայաստանը կարող է վերանայել իր դիրքորոշումը։ Այսօր մեդիակենտրոնի հրավիրած բանավեճի ընթացքում փորձելու են քննարկել Հայաստանի անդամակցության հեռանկարները Եվրասիական տնտեսական միությանը եւ փորձելու են քննարկել այդ գործընթացի հնարավոր ելքերը եւ ռիսկերը։ Մեդիակենտրոնի այսօրվա հյուրերն են քաղաքական եւ միջազգային հարաբերությունների հայկական կենտրոնի տնօրեն պարոն Աղասի Ենոքյանը, գլոբալիզացիայի եւ տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի ղեկավար պարոն Ստեփան Գրիգորյանը, ազգագրագետ Տիկին Հրանուշ Խարաճյանը, քաղաքագետ պարոն Լևոն Մելիքշահնազարյանը, Հոյդա բյուրոյի հայ դատի եւ քաղաքական հարցերի գրասենյակի պատասխանատու պարոն Կիրո Մանոյանը եւ Հայաստանի դեմոկրատական կուսակցության նախագահ պարոն Արամ Սարգսյանը։ Բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Մինչ հաղորդումը սկսելը տեղեկացնեմ, որ մեր հաղորդումը տևում է 1 ժամ, յուրաքանչյուր բանախոսի ընդերվում է արտահայտվելու հավասարաչափ ժամանակ եւ յուրաքանչյուր հարցին պատասխանելու համար հատկացված ժամանակահատվածը ֆիքսվում է մոնիտորին եւ դու կարող եք հետեւել այդ ժամանակահատվածին։ Հաղորդման սկզնական հատվածին հարցեր կուղեմ ես, ապա կարող եք արդեն միմյանց հարցեր ուղղել նաեւ դուք։ Եվ այսպես, պարոն Ենոքյան, արդյոք Աստանայում տեղի ունեցածը մեզ համար անսպասելի էր, եթե հաշվի առնենք նաեւ այն հանգամանքը, որ անցած դեկտեմբերի 24-ին, երբ Հայաստանը ստորագրում էր անդամակցության ճանապարհային քարտեզը, Ղազախստանը այդ ժամանակ էլ ստորագրեց փաստաթուղթը հատուկ կարծիքով դարձյալ Ղարաբաղի հետ կապված վերապահումանելով։ Ես կարծում եմ, որ նման մոտեցում սպասելի էր, բայց նման, ասենք, վարքագից, նման կոպտություն թերևս կարելի էր խուսափել դրանից։ Սա մեկ անգամ եւս նշեց Հայաստանի յուրահատուկ դերը Ռուսաստանի համար, այսինքն Հայաստանից ինչ որ հնարավոր է վերցնել, այլևս վերցրած է։ Արդեն կարելի է նրա հետ էմոցիոնալ վերաբերվել, ընդ որում բացական էմոցիաներով։ Այնպես որ ես կարծում եմ, դա առանձնապես մեծ անակնկալ չէր։ Այն, որ Հայաստանը չստորագրեց այս անգամ այդ հիմնադիր փաստաթուղթը, կամ Հայաստանը, չգիտեմ, ամսի 15-ին ստորագրի, ամսի 1-ին ստորագրի, եւ որ ամենակարևորն է, ինչ փաստաթուղթ ստորագրի, դա նույնպես սпасելի էր։ Վաղուց ասել ենք, որ Հայաստանը երևի թե դժվարությամբ ընդհանացի այդ միությանը, ավելին ասել ենք, որ այդ միությունը երևի թե դժվարությամբ կայանա։ Այսինքն, այն ինչ որ միջև հիմա արվել էր, չգիտեմ, դա Մաքսային միություններ կոչվում, դեռևս դա կիսատ պառատ է։ Հիմա որոշեցին դրան դա շարունակել, կամ չգիտեմ, ավելի խորացնել հայ-եվրասիական միությամբ, որը որ նույնպես կիսատ պառատ է, այսինքն ըստ էության խնդիրները հիմնադիր անդամների մեջ էլ չեն, այս երեք անդամների միջև էլ չեն վերացել։ Այլ ինչ խոսենք ուրեմն մեկի մասին, որի հետ բոլորը վերապահումներ ունեն։ Ես կարծում եմ, ես ամեն ինչը սպասելի էր, բայց կրկնեմ, ձևը անսպասելի էր, ձևը արդեն կրեհկություններ, կոպտություններ, բոլոր տեսակի դիվանագիտական կանոնների խախտումը։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, ձեր գնահատականը այդ ձևի հետ կապված, եւ արդյոք անսպասելի էր սա մեզ համար, եթե անսպասելի չէր, արդյոք համարժեք Հայաստանի Հանրապետությունը ներկայացնողները համարժեք պահեցին իրենց այդտեղ այդ փուլում։ Ես արդեն տեսակետ եմ հայտնել, եմ կարող եմ եւս մեկ անգամ կրկնել, որ դա իհարկե Հայաստանի համապատասխան ծառայությունների մեղքն է, որ տեղյակ չեն եղել, թե ինչպիսի խոսակցություն է այնտեղ բացվելու մեկ։ Երկրորդը, այն, որ այդպիսի հնարավոր հիանալի հնարավորությունը չօգտագործվեց, որպեսզի Հայաստանի դիրքորոշումը ներկայացվի այս հարցի հետ կապված։ Երրորդը նաեւ, որ իհարկե այս պահին դիտարկել, թե իբր այնտեղ սկզբունքային խնդիր է դրված Ղարաբաղի հարցը, այդպես չի, որովհետև պարզ հասկանալի է, որ
Նազարբայևը ուղղակի այդպիսի մի պարտավորություն ուներ թուրքալեզու պետությունների ղեկավարների առջև եւ հատկապես Ալիևի հանդիպումից առաջ հաջողանալու նրանց եւ ներկայացնելու այդ դիրքորոշումը, իսկ դա սկզբունքային նշանակություն չի ունենալու, որովհետեւ մինչ այսօր էլ այդպես է, Լեռնային Ղարաբաղում արտադրված ապրանքները դուրս են գալիս արտաքին շուկա եւ Հայաստանի միջոցով եւ այդպես էլ շարունակվելու է։ Խնդիրը նաեւ որ կարելի էր դա ճիշտ ձևով ներկայացնել եւ ասել, որ վերջապես պարոն Նազարբայև, եթե դուք ուզում եք, որ մենք 150,000 մեր բնակչությունը այնտեղ սովի մատնենք կամ հումանիտար մի աղետ ստեղծենք, ապա ուրեմն ձեր ասածով պետք է անենք, բայց ընդհանուր առմամբ անհրաժեշտ էր նաև հարց բարձրացնել, թե Լեռնային Ղարաբաղը այս պարագայում ինչպիսի միջանկյալ կարգավիճակ պետք է ստանա, որպեսզի կարողանա նաև գոյատևել եւ շարունակել իր զարգացումը։ Եվ վերջինը այս հարցի հետ կապված, ես կարծում եմ, որ խնդրու առարկան քննարկման, հա, այս ուղղակի այն ինչ որ դուք հարցադրում արեցիք, խնդրու առարկան մի քիչ դա չի, որովհետեւ մենք հիմա քննարկում ենք, թե լավ է, որ գնում ենք այս միություն, թե լավ չի, վատ է, մեկն ասում է պետք է այն միությունը գնայինք, ես ժամանակը սպառվեց, ես հաջորդ անգամ կնշեմ։ Իհարկե կգանք արդեն այդ հարցադրմանը, մինչ այդ ուղղակի Աստանայում կատարվածին գնահատականը լսենք բոլոր բանախոսներին։ Տիկին Խարատյան, այ դեկտեմբերին իմ նշած, հա, ստորագրման ժամանակ էլ իշխանությունները դրանից հետո նշեցին, որ հատուկ կարծիք ասած, բայց ստորագրեց փաստաթուղթը, խնդիր չէ։ Նաև այս դեպքում նշվեց, որ տհաճ էր, բայց վտանգավոր չէր, այ քիչ առաջ պարոն Սարգսյանն էլ է ասում, որ դա վտանգավոր նշանակություն չի կարողանալ ունենալ ձեր սակետը, խնդրեմ։ Ես բևեռային տարբեր մոտեցում ունեմ։ Կարծում եմ, նախ ոչ ձևով, ոչ բովանդակությամբ ինքը անակնկալ չէր։ Արդեն քանիցս տարբեր մակարդակների հանդիպումների վերաբերյալ տեղեկությունների մեջ մենք լսել ենք, որ Ղարաբաղի խնդրի իրավական չկարգավորվածությունը խնդրահարույց է թե Ղազախստանի, թե Բելառուսն էլ մի քանի անգամ այդ մասին խոսել է։ Ես չեմ կարծում, որ շատ անակնկալ էր Աստանայում, որտեղ արդեն պետք է ստորագրվեն եւ արդեն պետք է հարաբերությունները հստակ լինեն, այդ խնդրին վերադառնալը հիմա անակնկալ էր, եթե Հայաստանի դիվանագիտությունը արդեն այս ընթացքում այնքան չէր աշխատել, որ ինքը հստակ տեղեկացրել էր իր նախագահին, թե մոտավորապես ինչ է սպասվում Աստանայում։ Այստեղից կարող ենք անել մի քանի հետեւություններ։ Նախ, դիվանագիտությունը պատշաճ չի աշխատել։ Եթե դիվանագիտությունը աշխատել է, ուրեմն ոչ ենքան ճիշտ, որ կարողանար ճիշտ տեղեկություն բերել, որտեվ առնվազն մեր նախագահի շփոթվածությունը ակնհայտ էր այդտեղ, անակնկալ էր նրա համար, այլ խնդիրը թե սպասելի էր, թե սպասելի չէր որևէ ձևով անդրադարձ Ղարաբաղի հարցին, բայց այս ձևով ինչպես եղավ, համենայն դեպս դա անակնկալ էր մեր նախագահի համար։ Եվ վերջապես ես իսկապես ուզում եմ հասկանալ, այսինքն բացի մի քանի բարձրաձայն ասված կիսախոստումներից առանց որևէ բացատրության, որ Ղարաբաղի խնդիրը լուծվում է այնպես, ինչպես Հայաստանին առանց փակագծերը բացելու, եւ երբեք եւ որևէ մեկը չի անդրադառել, ինչ է նշանակում լուծումը, ինչ է նշանակում մաքսային նա խնդիրներ չունենալու, այն դեպքում, երբ Ռուսաստանի մի շարք տարբեր մակարդակների փորձագետեր եւ պաշտոնյաներ անընդհատ շեշտել են, որ դա անհնար է, դա հնարավոր չէ։ Ակավին վերջերս Անտոն Ազարովը այդ շատ տարբեր, եւ սրանք ամիսներ շարունակվում են։ Եվ Նազարբայևն էլ իր դիրքորոշումը բազմից արտահայտել է։ Չգիտեմ ինչն է այստեղ անակնկալ։ Եթե միակ անակնկալը հայ հասարակության համար, կարծում եմ, մեր դիվանագիտական աշխատանքի խայտառակ վիճակը կարող է լինել։ Շնորհակալություն, պարոն Մելիքշահնազարյան։ Ուրեմն այս ողջ ընթացքում ասվում էր, որ Ղարաբաղի հարցը լուծվելու է Լռելյան ու Մալչանյու սկզբունքով։ Աստանայից հետո ակնհայտ դարձավ, որ ոչ ոք չի պատրաստվում լռել։ Ձեր գնահատականը ասվածը տհաճ էր, բայց ոչ վտանգավոր, թե այնուամենայնիվ վտանգներ էլ կային եւ ինչպես կդրսևորվեն։ Գիտեք, նախ սկսեմ դրանից, որ Նազարբայևը հավատնում է թուրքալեզու պետությունների առաջնորդի դերին և մրցարցում է այդ հարցում մյուս երկու թեկնածուի հետ, այն են Էրդողանը եւ Ալիևը, Իլհամ Ալիևը։ Եվ Նազարբայևի ասածը ինձ այնտեղ նախ նման հարցերը հերոստացույցի առջև չեն բարձացվում, նմանատիպ հարցերը։ Նամակ են ստացել, այդ նամակը սովորաբար նման խնդիրները լուծում են փակ սենյակներին, փակ դռների հետևին։ Եվ Նազարբայևի ասածը
կամերաները առաջ, դա առաջի հերթին ուղված էր Ալիևին, թուրքալեզու կամ թուրքական աշխարհին, իմ դարձիթով իհարկե, և Պուտինին. Այսինքն իր խնդիրները Պուտինի հետ լուծելու Արցախի, Արցախը սարքելու, այսպես ասած, առուտրի մի ինչ-որ մի հիմք. Նազարբայևը այս տվյալ դեպքում ինձ հիշացնում էր Արթլորի, որ ես ծողրողուն կանչեցի, Լուսանա թե ոչ, դա արդեն իմ հետ կապ չունի, բայց իհարկե շատ տհաճ էր հնչում, և ես ամբողջովին համաձայնեմ պարոն Արամ Սարգսյանի հետ, որը նշեց, որ հիանալի պայման ստեղծվեց ներկայացնել Հայաստանի և Արցախի պահանջները և մոտեցումները այս հարցին, որը չի արվեց, որը ես որպես Հայաստանի քաղաքացի հուսահատված ինձ զգացի այդ պահին, որովհետև դա պետք է ասվեր։ Համաձայն եմ նաև նրա հետ, որ մեր արտաքին դիվանագիտությունը խոշոր թերություններ է ցույց տալիս տարբեր ուղություններով այդ թվում և այդտեղ։ Իսկ ինչ վերաբերվում է այդ Պաղոմալչյանի, ստերևույթը դա իմ ասածն է, և դա ինձ եք ցիտում, և դա այդպես է ելնա։ Սեպտեմբերի 7-ին առաջինը արձագանքեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության վարչապետը, որ առաջինը նա ասաց, այսպես Պաղոմալչյանն ու եկեք շատ չխոսենք այդ մասին։ Շնորհակալություն, դուք իմ ժամանակը սպառնեցիք և իմ ժամանակը… Չէ, ավարտեք, ավարտեք ես ձեզ… Պաղոմալչյանը չի ստացվելու, բայց լինելու է։ Այսինքն ու Մալչյանին չի լինելու, իսկ երևույթը լինելու իմ կարծիքով։ Քիչ անց կանդրադառնանք, թե ինչպես է լինելու, լսենք պարոն Մանոյանին, պարոն Մանոյան տհաճ էր, բայց ոչ վտանգավոր ձեր գնահատմամբ տեղի ունեցածը։ Տհաճը տհաճ էր, բայց կարծեմ ինքը չասեց, ինչ որ իսկապես ուզում էր ասել։ Այսինքն, եթե ուզում էր ասել, որ ցանկանում է, որ լինի Մաքսագետ Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության միջև, դա չասեց։ Մնացած ասածը մի քիչ էլ ես գասեի ծիծաղելի էր, որովհետև ոչ ոք հարց չէր բարձրացել, որ Հայաստանը ինչ-որ փոփոխված սահմաններով է մտնելու Եվրասիական տնտեսական միության մեջ, այսինքն այն ինչ ինքը ասեց, որ այնպես այն սահմաններով, որ ՄԱԿ-ը ճանաչել է, նախ այդպիսի սահմաններ էլ չկան, որ ՄԱԿ-ը ինչ-որ սահմաններով ճանաչի պետություններին, բացառությամբ մի քանի պետությունների, որոնց սահմանը ՄԱԿ-ն է գծել, մնացած ինքը ընդունում է այնպես, ինչպես ընդունում է։ Իսկ այն, որ հանգարձ Արևտրի համաշխարհային գազմագերբության հետ համեմատեց, Արևտրի համաշխարհային գազմագերբության անդամ է Հայաստանը արդեն 10 տարուց ավել, և Արևտրի համաշխարհային գազմագերբությունը երբեք էլ Հայաստանին չի ասել, որ պետք է որ մաքսագետ տնես Լեռնային Ղարաբաղի հետ սահմանակետի վրա։ Պապան Մանոյան, մենք հիմա դա գիտենք բոլորս, արդեն հիմա գիտենք, բայց այնտեղ տեղում չասվեց դա, և դա չամրագրվեց, և չլուսաբանվեց, չներկայացվեց։ Ինչու՞։ Չէ, բայց իր կարծում եմ ամենակարևորը վերջում ստորագրվելիքն է։ Հիմա ինչ որ ասեց, ինչու ասեց, ճիշտ կնահատականներ ընչեցին այստեղ, բարդք էր, ուզում էր ինչ-որ բաներ հասկացնել թուրքալեզու պետությունների ղեկավարներին, Ալիևին և այն և այն, բայց վերջում ինչ է ստորագրվելու, ամենակարևորը դա է, որ այդ ստորագրվելիքը արդյոք կարող է տարընթերցման դեղ թողնել, որ հանգարձ վաղը, եթե ոչ անմիջապես, ինչ նամ երկու տարի հետո ասեմ, որ գիտեք ինչ, մի հատ ստեղ պետք է մաքսագետ տնեք, մենք դրան պետք է որ ուշադիր դառնանք, և անկախ նրանից, որ հաջելի էր, հաջելի չէր, եղավ անցավ, բայց կարևորը այն փաստաթուղթն է, որ ի վերջո մի ստորագրվել։ Բայց ներողություն պարոն Մանոյան, դուք ստորագրվելիք փաստաթուղթը պատրաստ եք իմանալ, որևէ մեկս պիտի իմանանք այդ որ փաստաթուղթն է ստորագրվում կոնկրետ։ Այդ շփախտապար ոչ այս դեպքում, ոչ Եվրամիության հետ ասոցացման համաձայնագրի դեպքում փաստաթղթերը հրապարակվել չեն, բայց ասած այն է, ես որքան գիտեմ, Եվրոպան ասում էր հրապարակեք, խնդրում եմ։ Մաքսային միությունը և Աստանան կարծեք դեռ չի ասում հրապարակել, բայց որը մեկը պիտի հրապարակել, մեր երկիրը կարող էր հրապարակել գոնե։ Եթե համաձայնություն աներ, որ պիտի հրապարակվի, պարզ է, որ դրա համար էլ չի հրապարակվել։ Բայց պիտի ստորագրել մի փաստաթուղթ, որ մենք նախապես չպիտի իմանանք։ Այդ արդեն խնդիր է, իրականում դա ընդհանուր խնդիր է, այսինքն ասած այն է, որ ոչ թե այս դեպքում միայն խնդիր է, խնդիր է, որ իշխանությունները այդպես են վարվում, որ չեն հրապարակում այն, ինչը պիտի ստորագրեն։ Շատ լավ, պարոն Գրիգորյան, պարոն Մանոյանը ասում է, կարևոր չէ թե ինչպես է եղել, եղավ եւ անցավ, կարևորը փաստաթղթի վերջնական ստորագրումն է։ Այս նախապայմանի առաջադրումը որքանով եւ ինչպես կանդրադառնա փաստաթղթի ստորագրման վրա, եթե առհասարակ ստորագրվի։ Նախ ուզում եմ ասել, որ անսպասելի չէր,
Միգուցե իշխանությունների համար անսպասելի էր, բայց շատերի համար փորձագետների նաև ստեղ գտնվող անսպասելի չէր, եթե դուք հիշում եք, Հայաստանը պետք է ճանապարհային քարտեզը ստորագրել օկտեմբեր ամսին, հիշում եք այն առարկությունները Լուկաշենկոյի, ի դեպ ասեմ, մենք շատ ենք խոսում Նազարբայևի առարկությունների, ոչ պակաս լուրջ են Լուկաշենկոյի, ինքը ասում է, այս ձևի ազատությունների աստիճանով դուք չեք կարող մտնել։ Դուք ինքը բաց ասում եք, դուք պետք է փակեք աստիճանները ազատությունների նաև այդ թվում տնտեսական ոլորտում։ Լուկաշենկը շատ լուրջ դեմք է, ես ցավում եմ, որ Հայաստանում դա չեն գնահատում։ Քանի որ մեզ համար ֆորմալ տեսանկյունից, ֆորմալ, զուտ ֆորմալ Ղարաբաղի հարցը ավելի էմոցիոնալ է, բայց Լուկաշենկը շատ լուրջ հարց է բարձրացնում։ Ինքը ասում է, Հայաստանի ազատ տնտեսության այդ ինստիտուտներով դուք չեք կարող մտնել։ Ու դա կտեսնենք Խոչընդոտ կհանդիսանա, միգուցե դա լավ է։ Այդ առաջինը։ Երկրորդը, ինչ եմ ուզում ասել, մենք այլևս չենք կարող դառնալ հիմնադիր անդամ։ Հիմնադիր նիստը կայացավ, մենք այլևս հիմնադիր անդամ չենք։ Պնդում եմ, որ հիմնադիր անդամները կունենան իրավունք վետոյի դնելու, որոշումների անդամները չէ։ Ու վերջինը, ես ինչքան հասկացա, Պուտինը լավ էլ տեղյակ էր այդ հայտարարությանը Նազարբայևի, բացառվում է, որ առանց Պուտինի դա անեին, ու մենք ուրիշ բան է, այո, Նազարբայևը ակտիվ աշխատում է Ադրբեջանի հետ, Թուրքիայի հետ, ինչ որ պարտավորություններ ունի, հասկանալի է դա, կարող է չհամաձայնվել, բայց հասկանալի է, բայց որ Պուտինը գիտեր, հստակ կարող է ասել։ Ու վերջինը Եվրոպայի հետ կապված, քանի որ մենք մեր կազմակերպը ակտիվ էր աշխատում Եվրոպայի այդ ասոցիատիվ պայմանագրի շրջանակում, պնդում եմ, որ ամեն ինչ բաց էր, ով Տիկին Հրանուշ Հարատյանը ճիշտ ասեց, ով դեմ էր, որ հրապարակվի մեր կառավարություն այդ միջազգային ստանդարտների համաձայն, եթե մի կողմը բանակցությունների դեմ է չեն հրապարակում, ու Եվրոպայի հետ փաստաթուղթ ոչ մի խոսք չկար սահմանների մասին, Ղարաբաղի հետ էս մտնում, թե ոչ, այնտեղ մենակ իրանք հիշեցնում են Մինսկի խումբը, որ Մինսկի խումբի շնչառակներում այդ բանակցությունները գնում են, Մինսկի խումբը պետք է լուծի, մեր ֆունկցիան դա չի։ Ներողություն ընդհատելու համար, դուք վստահաբար եմ տեղյակ եք, որ չկա այդպիսի բան։ Հետաքրքիր, այ մինչ սեպտեմբերի 3-ը դուք բարձրաձայնում եք, որ չկա Ղարաբաղի հետ կապված որեն մնահատայման։ Դուք կարող եք մեր ինտերվյուները կարդալ, մենք առաջի անգամը չէ, որ ելույթներ ենք ունենում։ Ես կարող եմ ձեզ ասել, իմ պրեսկոնֆերանսը սեպտեմբերի 13-ի, կարող եք նայել, ու այնտեղ մենք շեշտը… Սեպտեմբերի 13-ին արդեն հետո էր, մինչ այդ նկատի ունեմ, մինչ սեպտեմբերի 3-ը… Մինչ այդ, այո, բացատրում ենք, բայց ինչի հետ է դա կապված, ոչ թե նրա հետ, որ մենք միայն Ղարաբաղի հարցի մասին էինք մտածում, ուղղակի գնում էր մեծ պրոցես, պարզապես մեզ հետաքրքիր էր բոլոր մեր ուզող հարցերը նաև այդ Ղարաբաղի նախ Տիգրան Սարգսյանի գլխավորությամբ, հետո չգիտեմ, երբ որ մենք սկսեցինք հարմարվել պահանջներին, մենք արդեն չենք բերել փակ տնտեսության և ազատության են մակարդակները, որ իբրև թե կային, այսինքն գուցե եթե երբևէ կայանալու այդ միությունը, գուցե մենք մտնելու ենք հենց բելառուսական պահանջների մակարդակով։ Ես չեմ բացառում դա, ուղղակի ուզում եմ ասել, որ ստեղ ես կարևորում եմ հենց քննարկումը հասարակության մեջ և պարլամենտում, ի դեպ ասեմ, ինձ շատ զարմացրեց, որ ազգային ժողովի այդ նոր նախագահ ինչ ասեց, լավ, ասում է, անհրաժեշտություն չկա քննարկման պարլամենտում, բայց լավություն կանենք, էլի, առաջինը փոխկարգման ասեց, պարոն Գենոկյան, լավ, ինչ է վերջը։ Քարտա սահմանդրությունը, ինչա գրված սահմանդրությունում։ Շատ լավ, պարոն Գենոկյան, Սերժ Սարգսյանը նշեց նիստից առաջ, որ Հայաստանը պատրաստ է այդ 2-3 հարցերը շտկել և ստորագրել համաձայնագիրը հունիսի 15-ին, բայց նիստից հետո պարզդարձավ, այսինքն նշվեց հուլիսի 1-ը ժամկետը։ Ինչու ըստ ձեզ հավելյալ 15 օր ժամանակ տրվեց, ինչ խնդիր լուծելու համար այդ ժամանակը տրվեց։ Շեֆերը տենց որոշեցին, Նազարբայևը և Լուկաշենկոն որոշեցին, որ չէ, ավելի լավ է հուլիսի 1-ին, այնտեղ ոչ մի աշխատանք էլ չկա անելու, այնտեղ ուղղակի պետք է որոշվի, թե Հայաստանի լիազորությունները որպես ոչ հիմնադիր անդամի ինչքանով պետք է սահմանափակվեն։ Ուղղակի տեսակետ կա, որ այդ 15 օրը տրվել է… Դա ասեմ, դա տեխնիկական հարց է, իսկապես դա քաղաքական հարց չի, կարևոր չի, կարող է ոչ միայն Ղարաբաղի հարցը, կա այստեղ Հայաստանի կարգավիճակի իջնելու հարցն ընդամենը, հա, իսկ ուրեմն ինչ որ նոր խոսում ենք, որ Նազարբայևը հավակնում է թուրքալեզու երկրների լիդերի, մենք խոսում ենք, որ Ադրբեջանի հետաբանակություններ գնում, որ Թուրքիան ինչ որ կերպ ընդգրկված, եկեք այդ դեպքում մենք մեզ հարց տանք, ուր ենք գնում, թուրքերի երախն ենք գնում, հա, ինչի ենք մենք գնում այդտեղ, եթե այդտեղ հավաքվում են մեր թշնամիները, հավաքվում են մարդիկ, որոնք որ պատրաստ են ամեն պահի, ուրեմն մեր այդ անիվների մեջ փայտեր մտցնել, ինչի համար ենք այդտեղ գնում, որն է խնդիրը,
մեր սկզբում եկեք ազնիվ լինենք, ասենք, մեր սկզբում խափեցին, ասացին, որ անվտանգության խնդիր կա, դրա համար մենք ստիպված ենք գնալ մաքսային միություն։ Հիմա մենք տեսնում ենք, չի, անվտանգության խնդիր չկա, սպառնալիքի խնդիր կա, այդ մաքսային կամ եվրասիական միություն, այդ դեպքում էլ ինչ խնդիր ենք մենք ուզում լուծել, որ գնում ենք այնտեղ։ Մենք տեսել ենք, որ դա ոչ տնտեսական խնդիր է լուծում Հայաստանի համար, մինչև հիմա ինչ դրական բանը, որ ասել են, այն է, որ մեզ տալիս են գազը էժան։ Բայց ներողություն, գազը էժան չեն տալիս, նախ տալիս են նույն գնով, ինչ որ Ռուսաստանն են տալիս, երկրորդ էժան տալիս են գազը մեր, այսինքն իրենց հայ-ռուս գազարդին, որը որ էլի 100%-ով ռուսական է, հետո այդ հայ-ռուս գազարդը կրկին երկու անգամ թանկ մեր վրա է ծախում։ Ինչի մասին է խոսքը, մենք ուր են գնում, ինչի համար են գնում։ Ես այս ամբողջ ընթացքում չեմ լսել մի, ոնց ասեմ, նորմալ պատասխան է դարձին, բացի այն, որ շշնջում էին, ասում են, այ գիտեք թե չէ Ղարաբաղի հարցում վատ կլինի, էլ ինչ վատ պետք է լինի։ Իրականում այդքան էլ չէին շշնջում, արդեն բարձրաձայնում էին այդ մասին, բայց ինչև է հիմա շշնջալու տարբերակով էին բարձրաձայնում։ Եվ ուզում եմ մի հարցին էլ անդրադառնալ, չնայած ժամանակս անցավ։ Եթե դեմ չեք, այդ հարցը ձեզ մոտ նշենք, լսենք պարոն Սարգսյանին, ժամանակային ռեգլամենտը պահենք։ Պարոն Սարգսյան, ուր են գնում, ինչ խնդիր լուծելու համար են գնում մաքսային միություն և եվրասիական տնտեսական միություն, դուք կողմ եք այդ անդամակցությանը, խնդրեմ ձեր։ Գիտեք ինձ, ես ոչ թե կողմ եմ կամ դեմ եմ, ես ընդհանրապես իրոք չեմ կարողանում հասկանալ մեր խնդրու առարկան որն է։ Ուր ենք գնալու, ուր չենք գնալու, չէ, մի վարկյան, ներեցեք, ուրեմն հարցը հետևյալն է։ Տեսեք, մենք բաժանվել ենք ինչ-որ երկու տարօրինակ մասի, մեկը մի մասը ամեն կերպ ասում է, որ Եվրոպան է ճիշտ, մյուսն ասում է, չէ, Արևելքն է ճիշտ, Հյուսիսն է ճիշտ եւ այլն եւ այլն։ Ինչ ենք մենք մեզնից ներկայացնում, ինչ ենք մենք ընդհանրապես ուզում, ինչպիսի տեսլական ունենք, որ հարմարվենք այս կամ այն միության հետ։ Այսինքն մենք մեր ծրագիրը չմշակված, գիտեք, այսպես սիրողական մակարդակով կարելի ասել, այ Եվրոպա որ գնայինք կլներ դրախտ, հիմա մյուսներն ասում են, եթե գնում ենք այս եվրասիական միություն, ապա այստեղ մեր անվտանգությունն է ապահում եւ այլն։ Ում շահից ելնելով, եւ այնտեղ է շահից գալիս Եվրոպայի, եւ այստեղ է շահից գալիս, որն է Հայաստանի շահը։ Խնդիրը, խնդիրը մաքսային միությունում որն է Հայաստանի շահը։ Չէ, մի րոպե, մի րոպե։ Մաքսային միությունը մի րոպե թողեք, որտեղ իրենք արդեն այդ որոշումը կայացրել են։ Այսօր մենք վերջապես չպետք է անլուրջ մարդու տե այսպես ներկայացնենք, որ կերպարը լինի, որ իբր թե մի անգամ արդեն ասոցիացիան ծրագրից հրաժարվեցին, եկան մյուս ծայրահեղ մի մոտեցման, հիմա էլ նորից հրաժարվեն, գնան մի ուրիշտեղ։ Սա անլուրջ մոտեցում է։ Հիմա եթե արդեն այս որոշումը կայացրել են, առաջին հերթին պետք է հասկանալ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ինչ ծրագիր է մշակել, որպեսզի գնա այս Եվրամիության կազմի մեջ մտնի եւ ինչ շահ է ունենալու, ինչ օգուտներ։ Սրա մասին մենք տեղյակ չենք։ Եվ սա իսկապես այն խոչընդոտն է, այն խնդիրն է, որը որ անհրաժեշտ է կարգավորել։ Եվ այս պարագայում հասարակության պահանջը շատ ավելի կարևոր կլինի այս պահը։ Եվ առավել եւս, որ մենք ցավոք սրտի ունենք իբր քաղաքական էլիտա, որի մակարդակը պլինտուսից մի քիչ բարձր է, բայց չունենք հասարակական էլիտայի այն կարևոր նշանակությունը, որը անհրաժեշտ էր, որպեսզի գոնե նրանց փոխարեն ներկայացնի իր ծրագիրը։ Այսպիսի մի հատ խառնաշփոթ իրավիճակում ենք։ Դրա համար հիմա ասել, թե լավ արեցինք, թե լավ չարեցինք, ես չգիտեմ, թե ինչ նյութով ենք մենք շարժվում։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Գրիգորյան, դուք կարծեք ուզում էիք հակադարձել պարոն Սարգսյանին։ Համեցեք։ Դե ժեստից ես ուղղակի ուզում եմ ասել, որ գիտեք, իմ կարծիքով հիմա շտապել պետք չի։ Ինչի մասին է խոսքը։ Սկզբից մեզ ասում էին մաքսային միություն ենք մտնում, չէ՞, մենք առարկում էինք, բացատրում էինք, որ մաքսային միության խաղի կանոնները ինչ որ չեն բխում Հայաստանի շահերից եւ այլ եւ այլ, այսօր մեզ ասում են, չէ, մի քիչ հետաձգվում է, մենք եվրասիական ինչ որ միություն ենք մտնում։ Հիմա պարզվեց, որ եվրասիական միության մեջ տնտեսական մեզ ոչ ոք չէր սպասում, ընդհանրապես չէին սպասում, ու գիտեք շատ աննման Ամերիկայի, հիմա Օբամա իրենց մոտ կայացած է, մեկ դուք արդեն համաձայնվել եք նրա պայմանների հետ եւ հիմա գնում եք եվրասիական միության կազմի մեջ ընդգրկվելու, որի մի մասը կազմում է մաքսային միությունը, այդքան բան։ Չէ, ոչ, ուրեմն եվրասիական տնտեսական միությունը չի ավտոմատ
չի նշանակում, որ մաքսային միությունը կամ կոլեկտիվ անվտանգության պայմանագիրը տարբեր բաղադրիչները կմիանան։ Մենք հասկանում ենք, որ Պուտինը իր գլխում դա պահում է, բայց ֆորմալ տեսանկյունից դա ինչ-որ նոր կառույց է։ Ես ինչ եմ ուզում ասել, գիտեք, շատ է նման Օբամայի պահվածքի։ Օբաման եկավ Եվրոպա, դուք գիտեք, հիմա սրվեց հարաբերություն Ուկրաինա, Օբաման վերադարձավ։ 5 տարի ինքը ընդհանրապես Եվրոպա չէր գալիս, չէր ուզում աշխատել, հիմա եկավ, պարզվեց, որ Եվրոպայում իրավիճակը փոխվեց, ու ինքը շատ զարմացած է, նույնը Հայաստանը։ Աշխատում էինք Եվրոպայում, հիմա լավ, վատ աշխատում էինք, հիմա մի պահ որոշեցին իշխանությունները փոխել քաղաքականությունը, հիմա անձնական դրդապատճառներով, չգիտեմ, անվտանգության դրդապատճառ, դա էլ պրինցիպիալ չի, փոխեցին, բայց այդտեղ ոչ ոք չէր սпасում։ 2009 թվականից մաքսային միության շրջանակներում Բելարուսը, Ղազախստանը, Ռուսաստանը աշխատում էին։ Այո, էֆեկտիվ չի, այո, կոռուպցիա կա, բայց աշխատում էին։ Հիմա Հայաստանը եկավ, ասում է, ինֆայը տվեք, կներեք, էլի, այս ձևի բան չի լինում։ Ու դա է պատճառը, որ այս ձևի ցավոտ արձագանք տվեց։ Այսինքն սկզբունքով Եվրոպան էլ կար գոյություններ, եւ Հայաստանը ասում է, չէ, բայց Հայաստանը շատ սահուն, երբ որ բացվեց այդ արևելյան գործընկերություն ծրագիրը, Հայաստանը ի սկզբանե հիմնադիր անդամ են այդ ծրագրի։ Մենք հավասար պայմաններում ենք։ Այսօր ստեղ մենք հավասար պայմաններում չենք։ Բարձր, շնորհակալություն, պարոն Մելիքշանազարյան, ձեր դիտարկմամբ հավելյալ 15 օրը ինչ խնդիր լուծելու հարմար տրվեց։ Նախ ես ասեմ, ես վստահ չեմ, որ հունիսի մեկին կստորագրվի որևէ բան։ Վստահ չեմ նաև, որ սեպտեմբերի մեկին կստորագրվի։ Բայց ես համարում եմ և կարծում եմ, որ Հայաստանը չի, որ պետք է խոչընդոտ ուժը առաջանա այդ ստորագրման կամ չստորագրման։ Ես դարան նույնիսկ ավելին ասեմ, ես վստահ չեմ, որ Եվրասիական միությունը կծնվի ընդհանրապես։ Նա դեռ չի ծնվել, նա հայտարարվել է, բեղնավորվել է դեռ։ Միայն ծնվելը սպասվում է հունվարի մեկին։ Եվ դրկնում եմ, մեր Հայաստանի դերը այսօր նրանում չի, որ խանդարող, քանդող ուժը լինի այդտեղ։ Եվ այն, որ ժամանակ է տրվում, հավելյալ ժամանակ, իհարկե դա տերերը չեն, ես ընդհանրապես մի քիչ զարմանում եմ, երբ այսքան ցածր ենք մտածում մենք մեր երկրի, մեր արժեքների, մեր հնարավորությունների մասին, բարը մի քիչ դուցե սխալ դա, բայց իմաստը երևի ճիշտ եմ ասում։ Իդ նույնը Եվրոպայի կան, պարոն Ռիդորյան ասում է, որ մենք այնտեղ հիմնադիրան, ինչին էին հիմնադիրան կամ այդ ճանապարհային ուղի վրա, քարտեզի վրա, ես չեմ հասկանում, ինչին էին մենք այնտեղ հիմնադիր։ Չեմ ընդունում, երբ ասում են այնտեղ հարևանություն չունեն մաքսային միության հետ, մենք այդ հարևան չի, կարծես թե դուրը բացենք եւ Եվրոպային քայլում միանգամից։ Նույնպես Եվրոպան մեզ հարևան չի, հիմա մեր աշխարհագրական դիրքը սա է։ Բայց կրկնում եմ, Հայաստանը իմ կարծիքով այսօր ճիշտ լինի, խանդարող ուժը չի լինի, մեր քանդող ուժը չի լինի այդ միության, այնտեղ սեփական հակասություններ այնքան շատ կան, որի մասին արդեն մի քանի օրի նշեցին, այնտեղ քաղաքակրթական հակասություններ կան նույնիսկ, խոսքս գնում է Եվրասիական միության մասին, նույնիսկ քաղաքակրթական հակասություններ կան, որոնք անպայման պարտադիր ձևով աշխատելու են մոտ ժամանակներս, շատ մոտ օրերս, եւ մենք պետք է կողքից բարեդրացական հայացքով նայենք, մենք բարեկամենք եւ նրանց հետ ուզում լինենք եւ բոլորի հետ, բայց մենք քանդող ուժը չլինենք, մեր վրա չի հետո այդ մեղքը թափվի։ Շնորհակալություն, Տիկին Խարաճյան, ինչպես եք այսպիսի մոտեցմանը դու։ Ես անկեղծ ասած շատ զարմացած եմ, սովորաբար խիստ նախաձեռնող պարոն Մելիք Շահնազարյանից լսել այսպիսի բան, քանի որ իմ խորը համոզվում, որևէ երկիր ֆորմալ թե ոչ ֆորմալ որևէ հարաբերություն կառուցելիս ինքը պետք է իր հետաքրքրությունները ասի։ Մենք չգիտենք, Հայաստանը ասել է իր հետաքրքրությունները, գոնե բարձրաձայն, մենք դրանք չենք լսել։ Ես հիմա ուզում եմ համատել, ես անկեղծ ասած հիմա ոչ Եվրոմիության չեզոք մարդ եմ, ոչ Եվրազիականության, ամեն մեկը իր խնդիրներով, իր շահերով, իր պրոբլեմներով, բայց Եվրոմիությունը Թուրքիային չի ընդունում որպես նախապայման հաջող դնելով հայկական ցեղասպանությունը ճանաչելու հարցը, Հայաստանի հետ սահմանները վերանայելու հարցը, ասելով մեր ապագա միության անդամ Հայաստանը եւ մենք չենք կարող փակ սահմանը։ Մինչեւ վերջ չի էլ պնդում հանուն արդարության եկեք ասենք, որ մինչեւ վերջ այդ հարցը շատ կոնկրետ դրված չի, այսինքն Եվրամիությունը նախապայմաններ ա դնում,
հայտարարումը, բարձրաձայնումը, ինչպես Նազարբայևը եւ Լուկաշենկոն չպնդելով բարձրաձայնում էին Ղարաբաղի պրոբլեմի չլուծվածությունը Հայաստանի Եվրասիական միությանը միանալու դեպքում։ Այսինքն խնդիր ուրվագծում էին, հանրային ականջին սովորեցնում էին այդ խնդրին, իսկ խնդիրը լուծելիս արդյոք ինքը կդառնա վճռորոշ, դեր կխաղաթե չէ, դա առայժմ թողնենք։ Այս պահին մեր առաջ դրված է մեկ ուրիշ միություն, որտեղ ոչ որևէ բացի Հայաստանից ուրիշ ոչ մեկի առաջ նախապայմաններ չեն դրված, որտեղ բարձրաձայն քննարկվում է Թուրքիայի եւ Ադրբեջանի ոչ թե պարզ մասնակցության, այլ խիստ ցանկալի եւ երազելի մասնակցության, այսինքն իմ մեջ օրինակ այնպիսի տպավորություն է, որ Եվրասիական միությունը պատրաստ է որոշ զիջումներ անել այդ մասնակցությունը ստանալու համար։ Նախապայմանների մասին խոսք չկա, եւ միակ նախապայմանը եւ միակ դժվարությունը անընդհատ Հայաստանի առաջի հարուցում։ Ես չխոսելով միությունները լավ են, վատ են, ուզում եմ հասկանալ մեր հասարակությունը, չմտնելով աշխարհաքաղաքական նուրբ վիրտուալ եւ վերացական անալիզների մեջ, աչքի առաջ ունենալով այս երկու բաները. Ամերիկան 93 թվականից Ադրբեջանին զենք չի վաճառում, պահում այդ ռեզոլյուցիան։ Եվրոպան ասում է, ես ցեղասպանությունը կարևորում եմ, պարբերաբար բարձրացնում եմ, քրեականացնում եմ, չեմ քրեականացնում, հարյուրամյակի արդիվ պատրաստվում եմ եւ այլն։ Շարունակվում է Թուրքիայի հետ սահմանային խնդիրների քննարկումները, իբրև վերահսկում է Ադրբեջանի հետ պատերազմի սպառնալիքի խնդիրը։ Եվրասիական միությունը այս հարցերից ո՞րին է անդրադառնում եւ ո՞րն է նրա դիրքորոշումը, իմ կարծիքով մեր հանրությանը խորապես հուզող այս խնդիրների վերաբերյալ։ Շնորհակալություն, եթե համեցեք հետո պարոն Մանուանին լսենք։ Գուցե մենք ասում ենք այնտեղ ուրիշ երկրների հանդեպ պայման չկա, գուցե նրա համար, որ մենք շատ ուրախadir չենք ուրիշ երկրների մեջ։ Դուք գուցե ուրախadir եք, ասեք, եթե կարծիքը ասում, ասեք իմանանք այդ։ Կարամ ասեմ, շատ լուրջ խնդիրներ կան Ռուսաստան-Բելարուսիայի մեջ եւ նաֆտագազային հարցերում եւ ընդհանրապես արևտրական հարցերում։ Այդ բարձրաձայնված են, չէ՞, այդ հարցերը։ Բելարուսի կողմից բարձրաձայնված են, ասածը հենց սա է։ Եվ Ղազախստանը, եւ Ռուսաստանը, եւ Լուկաշենկոն այս միության համար իրենց պրոբլեմներ ուրվագծել բարձրաձայնել են։ Հայաստանի կողմից չկա բարձրաձայնված իր պրոբլեմը, ասածը սրամասը։ Դուք ուրիշ ձևի ասացիք, եթե ձեր այս։ Չէ, ես ուրիշ լավն ասում, ասածը հենց մեն սրամասը։ Հիմա փորձենք լսել պարոն Մանոյանին։ Պարոն Մանոյան, դուք որքանով ես եմ տեղյակ, կողմ եք անդամակցությանը այս իրավիճակում, Եվրասիական տնտեսական միությանը, եւ ձեր տեսակետը կուզենայի նշել։ Այս իրավիճակում եթե կարելի ձեր տեսակետը նախագահի հետեւյալ ուրեմն մտքին, որ Հայաստանի անդամակցությունը մաքսային միությանը նպաստում է Ղարաբաղի խնդրի լուծմանը, դա միանշանակ ինչով է նպաստում։ Այդ նախագահին հարցրեք։ Չէ, քանի որ դուք եւս կողմ եք։ Չէ, եւ կողմ ենք ոչ թե նախագահի հետ ասածին։ Մենք հաշվի առնելով քիչ առաջ սպառնալիք բառը օգտագործվեց, կարող է եւ այդ բառը օգտագործել ռազմավարական գործընկերոջ կողմից անդամակցության գծով մաքսային միության մասին սեպտեմբերի 3-ը, ուրեմն գողում ենք որպես սկզբունք, որ տրամաբանական ռազմավարական գործընկերը, եթե ցանկանում է որ դնդեսական նույն դաշտում լինենք, պետք է որ սկզբունքով համաձայն լինենք, բայց կան պայմաններ եւ մեր ընդհանուր անվտանգության խնդիրը եւ Ղարաբաղի հարցը։ Եվ ինչ որ հիմա այս ընթացքում փոփոխություններ կամ զարգացումներ տեղի ունեցել են, հարցականներ են բարձրացում, հարցականներ ոչ թե որ պետք է կամ պետք չէ մաս կազմել, այլ ինչ պայմաններով մաս են կազմելու։ Դրա համար էլ կարևոր է, որ իսկապես հրապարակվեն այն բոլոր համաձայնությունները, որպեսզի հասարակությունը իմանա, եւ եթե իշխանությունը ուզում է, որ հասարակությունը իր գողքին լինի նման կարևոր գայլի դեպքում, ճիշտ կլինի, որ հասարակությունը տեղեկացնի սկզբից եւ լսի նաեւ հասարակության մտահոգությունները։ Հիմա պարոն Մանուել, ոչ թե միայն չի արվում մեր մոտ, արդեն փաստ է, որ չի արվում, օրեր է մնացել եւ մենք գնում ենք միտեղ, չգիտենք թե որտեղ։ Պետք է այդ փորձենք, որովհետեւ համաձայն եմ, որ ես վստահ չեմ, որ 15-ին կամ հուլիսի 1-ին կամ երբ կստորակրվի, որովհետեւ նախ պետք է որ այդ ձևակերպումը լինի։ Այսինքն պատկերը կարծեք հետեւյալն է, որ երեքով փորձում էին ինչ-որ բան անել, Ռուսաստան ուներ իր օրակարգը, որի մեջ Հայաստանի ասոցիացիա Եվրոմիության այդ ասոցիացիան եւ խորը ազատ արևդրի համաձայնագրի չստորագրելը ինչ որ մոմենտում ստեղծեց, որպես ինքը նաեւ կանգնեցնի կամ սանձի Ուկրաինային։
Եվ սակայն մյուս երկու անդամները, Մաքսային միություն լինի, թե Եվրասիական տնտեսական միություն, այնքան էլ խանդավառ չեն Հայաստանը ընդունելով։ Դրա համար էլ անհրաժեշտ է, որ մենք դիմանանք, ինչ պայմաններով ենք գնում։ Այնպես չէ, որ մենք գույր ասում ենք, որ ինչ էլ ասեն, հա պիտի ասեն։ Չէ, մենք հստակ պիտի գումարենք։ Համեցեք, ուղղակի եկեք հասկանաք, որ ուրեմն խոսքը գնում է Եվրասիական միություն, որը տնտեսական հարաբերություններն է կարգավորում և քաղաքական խնդիրներ չի քննարկում։ Այդպես ասվում է, բայց այդպես միրու ՀԱՊԿ-ը ուրեմն իր այդ շրջանակում որոշում է անվտանգության խնդիրները։ Քաղաքական խնդիրների հետ կապված կա ԱՊԸ շրջանակը, որտեղ նաև այդպիսի հարցերը քննարկում են։ Հիմա մենք բոլոր այդ մեկ պետության նախագահ մյուսին ասում է, որ այս դեպքում սենց անեք լավ կլինի։ Այո, այո։ Եվ ոչ այլապես վատ կլինի։ Այո, հիմա հարցը հետևյալն է, նորից եմ վերադառնում այդ հարցի, որ եթե մենք որոշում ենք կայացնում որևէ մի հարց բարձրացնել և ներկայացնել, ապա դա պետք է քննարկվի նաև այ հասարակական մեր շրջապատում։ Այն ինչ որ այս պահին չի արվել, և մենք հիմա իրոք խառնաշփոթ ենք ստեղծում, տնտեսական խնդիրները Հայաստանը չի կարող լուծել այդ երյակի մեջ, եթե դուք ուշադիր լսած լինեիք Նազարբայևի ելույթը Մոսկվայում պետական համալսարանում, կտեսնեիք, թե ինչ լուրջ ծրագրեր է ինքը իրականացնում իր երկրում, կապ չունի իմիջիալից անպայման այդ նավտադոլարների հետ, այլ ինչ ծրագիր է իրականացնում և ինչով է գալիս և ինչ է առաջարկում։ Նույնը Բելարուսը, նույնը էլ չեմ խոսում Ռուսաստանի մասին։ Այսինքն Հայաստանը առաջարկելու բան չունի։ Հայաստանը բերել հասցրել է իր երկիրը այնպիսի մի իրավիճակի, որ նրանք բոլորը գիտեն, թե մենք ինչ վիճակում ենք, և շատ լավ հասկանում են, թե ում հետ գործ ունեն։ Դրա համար այսօր պետք էր իսկապես հիմք ունենալ, որպեսզի գնալ գործընկերը, գործընկերոջ հետ խոսել։ Նույնը լինելու էր, որովհետև դուք արդեն այդ ռեալ քաղաքականությունից ելնելով այդ որոշումը կայացրել եք։ Հիմա նորից ինձ եք հարցնում, հարցրեք նրանց, ովքեր այդ որոշումը կայացրել են։ Մեկ երկրորդը, ես նորից ասում եմ, որ այս պայմաններում, այո, մենք ռազմավարական, ճիշտ ասում պարոն Մանոյանը, մենք ունենք այդ ռազմավարական գործընկերը, որ այսօր չի ձևավորվել, 25 տարի առաջ էլ է ձևավորվել անկախությունից հետո, և միշտ այդ շրջանակում գործել ենք, բայց որոշել ենք անընդհատ, չէ, մի հատ էլ այս կողմը գնանք, մի հատ էլ այն կողմը գնանք, եկեք հասկանանք ուր ենք ուզում գնալ։ Շատ լավ, եթե կարելի է գործընկերն էլ պետք է որոշի, ուզում եմ ես դիցի ուզում։ Պարտնաշփոթությունը, մարդիկ չեն հասկանում ինչի մասին է խոսքը, որ խոսում ես ասոցիատիվ պայմանագրի։ Ասոցիատիվ պայմանագիրը չի կարգավորում անվտանգության հարցերը, նույնիսկ էներգետիկայի հարցերը, ընդամենը առևտուր և լավ կառավարում, լավ կառավարում, սպասեք, երոպե սպասեք։ Հիմա նայեք ինչ է կատարվում։ Ռուսաստանի հետ մենք կոլեկտիվ անվտանգության պայմանագրում ենք, Ռուսաստանի հետ ռազմաբազա ունենք, ո՞վ է դա վիճարկում։ Այսինքն անկախությունը այդպես թե այդպես կար երաշխավորում։ Սպասեք, այո, առևտուրը իմիջիալ Ռուսաստանի հետ գոնե երկրորդն է, չէ՞, այսօր ի՞նչ պրոբլեմ կա։ Մենք ինչ ենք ասում, ասոցիատիվ պայմանագիրը նրանով է կարևոր, որ նեղ արժեքային երկրորդը ամենակարևորը, այն առևտուրը, ազատ առևտուրը, որը հնարավորությունը տալիս է, ինչ որ այլընտրանք էլ ունենային։ Շատ լավ, բայց ձեր ժամանակը պահենք։ Ես նոս։ Չէ, արդեն երկրորդն է։ Պարոն Գրիգորյան, լսենք պարոն։ Դերեք հավատը։ Համեցեք։ Երկարող ընդհանրապես չխոսեմ։ Չէ, համեցեք։ Ժամանակը պահենք։ Բայց դա շատ սկզբունքային է դա։ Այդ պահից հետո, երբ որ դուք տվեցիք, մենք տվեցինք ասոցիատիվ պայմանագիրը Ռուսաստանին, ձերքը Ռուսաստանի համար մենք այն հետագրքիր չենք։ Ու ավելին վերջացնում եմ, Ղարաբաղը կարելի է կորցնել տարբեր ձևերով, կներեքից, ես զգում եմ, որ վատ ադրությունը, ես փորձ ունեմ մեծ, միջազգայինը մեծ փորձ ունեմ, Ղարաբաղը կարելի է հանձնել արագ, ոչ արագ, մտնելը Ռուսաստանի հետ մի համակարգ, բոլոր առումներով, անվտանգության եւ այլ, դա ավտոմատ հանձնում է Ղարաբաղի։ Եկեք իրար չխափենք ու հասարակությունը չխափենք։ Հիմա ես ինչ եմ ասում, բայց ես չեմ ասում, բայց ես չեմ, ով ասեց, որ Ղարաբաղը հանձնելու ենք, բայց դրանից հայտարարություն է կարող, որպեսզի սպասեք, եթե մտնում ենք, եթե այսօր այս պայմաններում, եթե այս պայմաններում մտնում ենք այդ ոնց է կոչվում, դա Մաքսային միությունն է, թե ինչ այն Զիբիլա, եթե այս պայմաններում այսօրվա ես դες ասում եմ, շատ արագ փոփոխություններ կկատարվի ու դա իմիջիալոս ոգևորվեց Ադրբեջանը, բայց ես ուրիշ բան եմ ասում, ես դեմ չեմ խոսում եվրասիական, ես ասում եմ, եկեք մտածեք դա ինչա, բացատրեք
Հիմա դուք մեզ ինչա։ Համեցեք պարոն Մելիքշանյան։ Ես ընդհանրապես չեմ հասկանում Արցախը կորցնելու արտահայտության իմաստը եւ տեղը։ Մեկ, 20 տարի այս դա պարոն Ստեփան Գրիգորյանից լսում եմ, որ եթե այս քայլը անեն, կորցնեն Արցախը եւ դեռ առ այսօր չեն կորցրել։ Քանի որ լսել են, ինչ որ մենք ասում ենք, դա ձեզ ասել։ Քանի որ լսել են, ապրեք։ Այ այս շնորհակալ եմ կոմպլիմենտի համար։ Քանի որ մենք 20 տարի լսել ենք ճիշտ հակառակը արել եւ չեն կորցրել Արցախը, որը մեզ ես եմ ասում։ Այդ գնացին հայկականը զարգացրեցին, գնացին Եվրո միջանեց սկսեցին ակտիվ աշխատել, արժեք պարոն Գրիգորյան, ինձայնն էլա բարձր։ Եկեք լսեք։ Խոսացեք։ Հաճույք ես լսում եմ, հարց։ Քեզ չի, ձեզ է լսում։ Ես ձեր հետ խոսում եմ պարոնով եւ դուքով։ Բարի եղեք, նույնպես վերաբերվեք։ Համեցեք։ Բարի եղեք, ես ձեր դեկատում շատ լավ եմ, խի։ Գիտեմ, գիտեմ։ Եկեք վերադառնանք քննարկմանը լավ լինի։ Խնդրում եմ, պարոնակ, մեր քննարկման թեմային անդրադառնանք։ Եթե կարելի է լսենք պարոն Ենոքյանին, որը երկար ժամանակ ուզում է ներկայացնել ռեպլիկա։ Դուք ռեպլիկի իրավունք ունեք, համեցեք։ Անպայման, հա, շատ կարևոր է կարծիքով։ Առաջին այն է, որ այստեղ ասված Տիկին Խառացյան ասաց, որ այդ բոլորը մեր հանրությանը հուզող հարցեր են։ Ցավոք ոչ։ Մեր հանրությանը հուզող հարցեր չեն դրանք։ Մեր հանրությունում չկա նման քննարկում։ Դա ամենամեծ խնդիրն է։ Շատ շնորհակալ եմ ես հաղորդման համար, ուզում եմ ձեզ խնդրել իմ գոլեգաներին խնդրել, որ այս դիսկուրսը բարձրացնեն հանրության մեջ եւ անընդհատ գնան նման քննարկումներ։ Չլինի, որ այ քանի որ Պուտինը ասել է, որ ես այ ճիշտ է, որ ես սա մեր համար ամենաազնիվ մտածումն է։ Սա մեկ։ Երկրորդը, մենք պետք է մեզ խոստովանենք, որ ցավոք հայ-ռուսական համատեղ շահեր չկան, որպիսի մենք աշխատենք այդ շահերի ուղղությամբ։ Չկան այնպիսի բնագավառներ, որ Հայաստանը եւ Ռուսաստանը միասին աշխատեն եւ միասին շահեն։ Ցավոք մեկը շահելու է մյուսի հաշվին։ Տվյալ դեպքում, քանի որ ուժեղը Ռուսաստանն է, ինքն է շահելու Հայաստանի հաշվին։ Տվյալ դեպքում, քանի որ չի կարողանում Հայաստանի հետ շահելու բան սարքի, Հայաստանին պահելու է սպառնալիքով։ Այսինքն այն, որ ասում են մտրակի եւ գազարի, գազարներ չկան այլևս, մտրակով են պահում Հայաստան։ Այսինքն պարոն Սարգսյանի այն հայտարարությունը, որ անդամակցությունը նպաստելու է Ղարաբաղի հարցի լուծմանը, դուք հակառակ տեսակետ եք։ Մենք չենք լսել որևէ ճանապարհ, մենք չենք լսել Սարգսյանը որևէ ճանապարհ, որը որ ցույց է տալիս, որ անդամակցությունը նպաստելու է, չկան այդպիսի մանրամասներ։ Ավելին, կա հզոր գործիք, որը շատ ավելի կարևոր է, քան արդեն տեսակի ինֆորմացիաները, դա տրամաբանությունն է։ Տրամաբանությունը ասում է, որ ոչ, չի նպաստելու։ Եվ մեկ ուրիշ կարևոր բան եմ ուզում ասել, մենք ասում ենք, որ մեր ռազմավարական գործընկերը դե որ մեզ սենց ասեց, որ մենք պետք է տենց անենք։ Ոչ, սա արդեն մեզ համար դառնում է ռազմավարական թշնամի։ Այլևս ռազմավարական գործընկերություն գոյություն չունի, եկեք խոստովանենք մենք մեզ։ Շատ լավ։ Համեցեք դիտեք։ Բայց մենք ռազմավարական գործընկեր չենք, ինչու են խառնում Ռուսաստանի հետ։ Դաշնակիցներ են։ Մենք Ադրբեջանն է գործընկեր, մենք դաշնակից ենք։ Եվ վերջերս ինչ որ խառնաշփոթ ա եղել, որ այդ արտահայտության հետ կապված արտգործնախարարության ներկայացուցիչ դաշնակցությունը։ Այդ ուրիշ հարց։ Դաշնակցությունը չի դիտես ինչ բավական ինտենսիվ Ռուսաստանի հետ Հայաստանի դաշնակցությունը։ Չէ, ես վիճելու համար չեմ, ասում ես ուղղելու համար, ասում ես բարերը ճիշտ օգտ։ Հետո բայց ճիշտ օգտագործված պաշտոնական համաձայնագիրը ռազմավարական գործընկերության համաձայնագիր է, դաշնակցության համաձայնագիր չի։ 2000-ը մեր թվի բանի մասին է։ Ես կարծում եմ, որ արդեն բարերը այնքան իրոք ուներ, այնքան առաջ են գնում, որ համաձայնագրերը մենք որևէ մեկը ինձ բացատրի, որտեղ ես սկսում եմ դաթարել ես բար հասկանալ։ Աստանայում մեր նախագահին ասել են, սիրելի բարեկամ, Ղարաբաղի հարցը չլուծված, մենք չենք կարող քեզ ընդունել Եվրասիական միություն։ Գնա, որոշ ժամանակ, վերջը մեկ ամիս, գնացեք լուծումը բերեք մեզ։ Հիմա այստեղ ասում են, որ որևէ խնդիր Ղարաբաղին այստեղ չի սպառնում։ Եկեք մի հատ քննարկենք, ինչ է նշանակում սա։ Մեկ ամիս հետո պարոն Սարգսյանը գնալու է ասի, ես գնացի իմ հանրության հետ քննարկեցի, սիրելի բարեկամներ, եւ իմ հանրությունը ինձ ասեց, իմ դիվանագիտությունը, իմ քաղաքական միտքը, չգիտեմ, ինձ ասեց, որ մենք չենք կարող Ղարաբաղին թողնել կես ճանապարհին, որ մենք կզիջենք Եվրասիականությունը, մենք մեր ճանապարհը կփորձենք Ղարաբաղի հետ լուծել ապագայի հետ։ Էս մի լուծում։ Երկրորդ լուծում, կասի, սիրելի բարեկամներ, իմ հանրությունը տագնապներ ունի Եվրասիական միության թուրքական ընդլայնումից։
գիտեք, որ հայ ժողովրդի համար չափազանց կարևոր է այն միտքը, որ միշտ թուրանական հեռանկարը հայ ժողովրդի գլխին սպառնալիք եղել է։ Մենք տեսնում ենք այս հեռանկարը, եւ եթե նույնիսկ այդ երկրները չմասնակցեն, ապա Ղազախստանը տեսնում ենք այդ երկրների շահերի ներկայացուցիչ այստեղ։ Ուրեմն մենք Եվրասիականության հետ մեր հեռանկարում բաժանվում ենք։ Եվ 4-5 այսպիսի տարբերակ։ Եվ ես չեմ տեսնում այն միակ տարբերակը, որ Սերժ Սարգսյանը կգնա մեկ ամիս հետո Աստանա և կասի, մենք այս իրավիճակում, Մինսկի խմբի քննարկումներում, կիսառազմական իրավիճակում սպասելու ենք Ղարաբաղի խնդրի լուծմանը, հիմա դուք որոշեք իմ ճակատագիրը, ընդունում եք, թե չեք ընդունում ձեր եվրասիական միություն։ Այսինքն այն վիճակը, որից ելման կետն էր։ Դուք տեսնում եք, ես կուզենայի այն խելք սովորացնեք, արդյոք դա հնարավոր է։ Համեցեք, պան Սարգսյան, խնդրեմ։ Եթե կարելի է, ուղղակի Տիկին Խարաջյանը հարցադրումները արում է, բայց այստեղ սենց մի խնդիր կա։ Ուրեմն Ղարաբաղի հարցը իրոք չի լուծվելու ոչ Եվրասիական միությունում և անգամ Մինսկի խմբի այդ շրջանակներում։ Պարզ պատճառով, որովհետև այդպիսի լուծում այսօր չկա, այսինքն քաղաքական հարաբերությունների մեջ այդպիսի լուծում չկա։ Մեկն ասում է իմն է, մյուսն ասում է իմն է, այստեղ քաղաքական խնդիր չկա։ Ուրեմն, պետք է փնտրել, գտնել այլ մի ճանապարհ, որտեղ Ղարաբաղի հարցը կարգավորվի, իհարկե նպաստ մեր արդար պայքարի, բայց այլ ճանապարհով, այսինքն դա տնտեսական համագործակցություն է կարող է լինել, դա կարող է լինել ինտեգրացիոն ծրագրեր։ Մենք նման… Չէ, այդ արդեն ուրիշ, ես ասում եմ ձեզ այն շրջանակում, որտեղ դուք լինեք, Եվրասիական միության կազմի մեջ։ Եթե մենք հիմա արդեն հազանգում ենք, որ այ հիմա Թուրքիան և Ադրբեջանը նույնպես կդառնան Եվրասիական միության անդամ, ապա պետք է հիշենք, որ արդեն այդպիսի հնարավորություն ունեն Հնդկաստանը, անգամ Չինաստանի հետ կապված ՇՈՍ, այստեղ շատ խոշոր աշխարհակաղակական խաղ է գնում։ Ես միև այդ աշխարհակաղակական խաղի մեջ Հայաստանը ինքը իր տեղն ու դերը չի կարողանում գտնել։ Հարցը նրանունը, թե մենք վերջապես երբ բոլորս միասին կթողնենք մեր սիմպաթիա անտիպաթիաները մի կողմ և մեր պետության շահից ելնելով մի ազգային գաղափարախոսությանը հարիր մի ծրագիր կձևավորենք, ասենք մենք այսպիսին ենք և այսպիսի խնդիրներ ունենք մեր առջև դրված, և սա ենք ուզում լուծել, և իմացիկ աշխարհ, ում հետ մենք համագործակցում ենք։ Իհարկե, Ռուսաստանն էլ կարող է ուժի միջոցով մեզ հետ խոսել, որովհետև դուք ձեզ թույլ եք տալիս, որ ձեզ հետ այդպես խոսեն, Եվրոպան էլ այդպես ձեզ հետ խոսի, որտեւ նա ձեզ սպառնում է իր ստանդարտները, միայն բոլոր ստանդարտները դուք պետք է ընդունեք, մենք չենք խոսում լդր դրա մասին, եւ այլն, բոլորն էլ այդպես են լինելու։ Հիմա հարց, մենք կկարողանանք կոնսոլիդացվել որպես ազգ, որպես ժողովուրդ, որպես պետություն, և հանդես գանք այդ կոնսոլիդացված ծրագրով ներկայանանք, չկա այդպիսի իրավիճակ։ Համեցեք, մենք արդեն կոնսոլիդացվել ենք, որովհետև և իշխանական, և ընդդիմադիր բոլոր ուժերը պրոռուսական են։ Բադուկ, էլ ավելի ինչ կոնսոլիդացվել։ Ես ուժ չեմ, ես քաղաքականությամբ չեմ։ Չէ, բայց դուք էլ եք հասարակության ներկայացուցիչ։ Ես քաղաքական ուժ եմ։ Ես այ ուզում եի այդ հարցին անդրադառնալ, այ տեսեք բոլոր բանախոսներդ էլ նշեցիք, որ այ քննարկում պետք է լիներ, նշեցիք անգամ եթե քաղաքական էլիտան չի կարողանում, հասարակական էլիտան պետք է այդ օրակարգը ձևավորվի։ Անցած 9 ամսվա ընթացքում եթե չձևավորվեց այդ օրակարգը, այդ դիսկուրսը չեղավ, ինչ երաշխիք, որ այսինքն մենք հույսը դնում ենք, որ մի ամիս հետո էլ չենք ստորագրի սեպտեմբերի 1-ի հետ, նել չենք ստորագրի։ Դիսկուրսը այնքան ով եղավ, որ խորհուրդ տրվեցին, որ շատ մի խոսեք Ղարաբաղի մասին, այնպես չէ, որ չխոսվեց։ Ընդամենը խոսվում է, թե այսինքն ասած են, որ խոսվում էր, դրա համար ասեցին, բայց Աստանայից հետո շեշտվում է կարևորությունը, որ պետք է խոսվի Ղարաբաղի մասին, և իշխանությունները պետք է հստակ կոնկրետ ասեն, որ կարող է վաղ ինչ որ, այսինքն աչքով ունկով իրար հասկացնելու խնդիր պետք չէ լինի, որ Պուտինը Սերժ Սարգսյանին ասել որ խնդիր մի անեք, հիմա կանցացնենք, ես կստորագրեք, բայց վաղը խնդիր չի լինի։ Չէ, ո՞վ Պուտինն էլ պիտի գնա, մեկ ուրիշ դեր պիտի գա, կարող է խնդիր լինի։ Շատ հստակ պետք է լինի, որ Ղարաբաղ, Հայաստան, տնտեսական հարաբերությունները մեկ քայլ հետ չեն գնալու
որպես պարտադրանք Եվրասիական տնտեսական միության անտամակցություն։ Պետք է լինի, այսքանը շատ հստակ պետք է Հայաստանի իշխանությունները անցնել։ Բայց իշխանը արդյունք այդ ուղությամբ, ընդամենը 15 օր հուլիսի 1-ին կարծեմ նորից այդ հարցը քննարկվելու է։ Ինչո՞ պրոցես գնում է երկրի ներսում։ Դուք հենց երկրի ներսում չի գնում, եթե ասում, պետք է գնա երկրի ներսում։ Բայց դատելով նախորդ իրավիճակից, երբ որ նույնպես այդ հարցերը բարձրացվել են, նույնպես արձագանքվել է հասարակության կողմից, մեր դիվանագիտության փայլուն ձեռբերում այն եղավ, որ Աստանայում բախվեց այս իրավիճակին, հիմա պետք է ընդհանրել, որ նախագահը հանդիպեց դեսպաններին, գուցե նրանց տնտեսական փորձառության հետ ավելի ծանոթացավ, քան քաղաքական փորձառության, չգիտեմ, գուցե նաև արանքում քննարկեցին այս հարցի վերաբերյալ Հայաստանի դիրքորոշումը, մենք դա չգիտենք, բայց մեկ ամիս հետո նախագահը պետք է ներկայացնի այդ դիրքորոշումը առանց հանրության կարծիքի, առանց քննարկումների, նույնիսկ այնպիսի, այսինքն ինստիտուցիոնալ մարմինների հետ, ինչպես քաղաքական կուսակցություններն են, ինչպես օրինակ գիտական հիմնարկներն են, կարող էր, չէ՞, մեր նախագահ կոմսոմոլական միջոցառումներ սիրում է եւ այդպիսի հիմնարկներում հաճախ ինչ որ գաղափարներ է քննարկում, կարող էր նաեւ այն ցաղկաձորում երեխաների խնդիրը ներկայացնելուց, ես կոմ կարծեք հանրային քննարկման և քաղաքական խմբերի հետ քննարկման ոչ մի քան չի, կարծեք ազգային ժողովի հետ երկու անգամ ինքը նախաձեռնեց կուսակցությունների հետ քննարկումը կազմակերպեց, այս հարցը հայ-թուրքական հարաբերությունների եւ Ղարաբաղի, չէ, ժամանակին քաղաք երկրի ռազմավարությունը կառուցել էր ինքը բազմաթիվ եւ ուրեմն սա շատ արդյունավետ եղավ այդ քննարկումները եւ ինքը հետո ո՞րն է պատճառը, որ այս դեպքում չի արվել։ Հիմա ես չգիտեմ թե ինչ պատահեց, որ վերջի 4 տարվա ընթացքում որտեղ կարծում հստակ չէ դիմացի կողմից է, հիմա բոլորն են կարծիքի ինչ քննարկել։ Հա, թեմա չկա քննարկել։ Չէ, բայց կատակը մի կողմ, այսինքն սեպտեմբերի 3-ին նախագահի դիրքորոշումը, որ արտահայտեց, դա բացառապես Հայաստանի Հանրապետության նախագահի դիրքորոշումն էր։ Չկար Հայաստանում ոչ մի ձևով արտահայտված դրա վերաբերյալ որևէ կարծիք։ Բայց հակազդեցություն չեղավ, չեղավ հակազդեցություն։ Եթե նայեմ, հաստատի չեղավ։ Չեմ առարկում։ Հետևաբար պարոն Մանոյանը ճիշտ է զուգահեռ։ Ես նույնիսկ հիշում եմ, հիմա պարոն Մանոյանը գուցե կբացատրի, բայց օրինակ դաշնակցությունից Արմեն Ռուստամյանն ասաց, ես խոսել եմ Նալբանդյանի հետ, ինձ ասել են Ղարաբաղի հետ կապված վտանգ չկա, իմ խիղճը հանգիստ է, ես հավատում եմ նրան։ Այսպես հավատալով գնացին մարդիկ, կար ինչ որ վերլուծական դաշտ, մամուլային եւ փոքր խմբային վերլուծական դաշտ։ Հիմա դրանք գալիս էին, եթե կարելի քիչ ժամանակ է մնացել, բայց համեցեք։ Ես ասում եմ, մեր խեղճ դիվանագիտությանը այս հարցում ձեռք չտավ, որովհետեւ արտգործնախարարությունը որևէ կապ չունի հայ-ռուսական հարաբերությունների մեջ։ Այդտեղ հարցերը լուծում են նախագահների մակարդակով։ Այո, երևի։ Շատ լավ, համեցեք։ Կարող էին ինֆորմացիա տալ, որ այս նամակը կարտացվի։ Ի վերջո դա իրոք դենց նսեմացուցիչ է, որ պետություն, որը ոչ էլ ձգտում է Եվրասիական միություն կամ տնտեսական միություն մտնել, այդ պետության նախագահի նամակը կարդում են ու դա գերադասում են, ասենք, Հայաստանի անդամակցության կամ այդ առաջ է, բայց ես այնուամենայնիվ գիտեք, ես համարում եմ, որ եւ քաղաքականությունը պետք է վերադառնանք, այո, մեծ տեղ տալով Ռուսաստանին, բայց եւ պետք է վերադառնանք, ու երկրորդը, նույնիսկ եթե պարզապես ասում են, որ չենք էլ հեռացել, չէ, հեռացել, չէ, ես կասեմ, դեֆակտո հեռացել են, բայց ուղղակի ես ավարտեմ, իմ առաջարկը շատ հասարակ է, այդ փաստաթուղթը, որը ստորագրվեց 29 մայիսի Ռուսաստան, Ղազախստան, Բելարուս, այդ փաստաթուղթի մեջ, եթե Հայաստանը միանում է դաշինքին, ոչ լիարժեք անդամ, ոչ հիմնադիր, բայց միանում է, անպայման պետք է կետ լինի Ղարաբաղի հետ կապված։ Օրինակ, նույն կետը ես համաձայն եմ, որը կար ասոցիատիվ պայմանագրում։ Գիտեք ինչի մասին է խոսքը։ Ղարաբաղի հարցը լուծվում է Մինսկի խմբի շրջանակներում, չքաղաքականացնել այդ հարցը եւ այլ, որտեղից պարզ երևում է, որ ոչ մի մակսակետ չի դրվի եւ այլ։ Պահպանվում։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես մի հարց եմ տամ, ակնկալում եմ արդեն համառոտ մեկ նախադասության պատասխան, գործընթացներ են գնում, Ադրբեջանին արդեն արվում է առաջարկ, ամսի 15-ից 17-ին արտգործնախարարը փոխ վարչապետ Ռոգոզինը մեծ պատվիրակությամբ գնալու են Ադրբեջան եւ սպասվում է, որ լուրջ քննարկում է գնալու, ինչպես տեսանք նաեւ Թուրքիայում, հա, պրոցեսներ գնացին։ Ես ավելին ասեմ, այսօր Լուկաշենկոն հայտարարել է, որ Պուտինը հրավիրել է Ադրբեջանին Եվրասիական միություն։ Այս հա, իրենք օֆիցիալ առաջարկել են։ Այս ուղությամբ գործընթացները մինչև հուլիսի 1-ը, ըստ ձեզ ինչպիսի զարգացումներ կունենան եւ դա ինչ վտանգներ է պարունակում մեզ համար, համեցեք պարոն Մելիքշանյանը։ Ինձանից էլի ես ասեմ այսպես, Ադրբեջանին հրավերը
ես Պուտինի ուղեղի մեջ երկի չեմ դեղավորվել, չեմ մտել, բայց երկու բան կարող ունենալ։ Մեկը առաջինը նույն խնդիրն է, միանգամից առաջանում Ադրբեջանի առաջեթե ինչը համաձայնվում է, այսինքն համաձայնում ես ինչ սահմաններով, Արցախը չկա։ Ներողություն, բայց կարծեք թե տարածքային ամբողջականությունը Ադրբեջանի ճանաչել են այդ երկրները, ինչու են նույն խնդիրը առաջանում։ Գիտեք, տարածքային ամբողջականությունը ոչ ոք չի դծել։ Ադրբեջանի դա մի քիչ բան է, էլի իսկապես դներեք անհետեթ արտահայտությունը տվյալ դեպքում։ Որպես ֆորմալ ինչ-որ։ Հա, ֆորմալ, որպես ֆորմալ ընդունում եմ իրավիճակը։ Դա ցույց է հնարավոր է Ադրբեջանը մտնի այս պրոցեսի մեջ։ Ես կարծում եմ մի շարք պայմանների պատճառով ոչ։ Շնորհակալություն, պարոն Մանոյան, ձեր կանխատեսումը։ Մտնելու հարցի մասին կարծում եմ դեր շուտ է, բայց թե Ադրբեջանը ինչպես կօգտագործի այդ հրավերը ժամանակ շահելու այդ ժամանակի ընթացքին Հայաստանի անտամակությունը խոչընդոտելու Ղարաբաղի հարցում ինչ որ առավելություն ձեռքցկելու ուղղությամբ կարծում եմ մեր առջև է, իսկ դրա համար որբես այդ կոնսոլիդացումը լինի, անհրաժեշտ է որ իշխանությունները այս հարցում իսկապես բաց լինեն հասարակության հետ, որբեսի հասարակության աջակցություն ունենան, ուրիշ մարդու աջակցություն չունեն այս խնդրում, միայն հասարակության աջակցությունը կարող են ունենալ, դրա համար էլ պետք է որ բաց խոսեն հասարակության հետ։ Շնորհակալություն, Տիկին Խարաչյան։ Ես կարծում եմ, որ առաջկա մեկ ամսում գուցե ինչ-որ հայտարարություններ լինեն, վստահ եմ, որ այդ հայտարարությունները կլինեն մարդկանց մտածողության և քաղաքական քայլերի վրա ազդելու հեռանկարով, ոչ թե հստակ գործողությունների ձևով, Ադրբեջանի ամենևին պետք չի և ձեռնտու չի Եվրասիական միացում, բայց կարծում եմ, որ զգալի չափով այս հարցերը կապված են Ուկրաինայում ներկայումս կատարվող զարգացումներով։ Եվ մինչև հստակ չլինի, թե Ռուսաստանը ինչի հասավ և ինչպես սա հարաբերակցվեց և Ռուսաստան-Ուկրաինա, և Ռուսաստան-Եվրոպա ընդհանուր հարաբերությունների հետ, առայժմ Եվրասիական միության հետ, որևէ գործնական քայլ կարող է չլինել։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։ Ամեն ինչում ճիշտ է Տիկին Խարաչյանը, անկեղծ, որովհետև այդ աշխարհակաղական գործընթացներ, որ հիմա գնում են, պետք է կարգավորվեն, որպեսզի հստակ լինի, ով ում ընկերն է, այդ մեկ։ Երկրորդ, Ադրբեջանը անպայման անպայման խաղակարտը կօգտագործի, որովհետև շնորհակալ լինենք վիճակերտներում ամերիկացիներին, որոնք փորձեցին իրենց հարաբերությունները վատտարացնել դեռ այս պահին ադրբեջանցիների հետ, և նրանք կտրուկ քայլերի գնացին, որոշակի կտրուկ իհարկե։ Պատմեն, շնորհակալ պետք է լինենք ռուսներին, որ ավելի ջերմացնում են։ Հիմա ջերմանում են հարաբերությունները, Ռուսաստանը երբևիցե չի հրաժարվելու Ադրբեջանից, ինչպես նաև Վրաստանից, հա, Ռուսաստանի համար կարևորագույն նշանակություն, մենք եկեք ոչ թե մեր տեսանկյունից նայենք, այլ նրանց տեսանկյունից, ինչ են ուզում նրանք, իրենք ուզում են, որ իրենց սահմանների վրա լինեն կայուն համապատասխան պետություններ, որոնք թշնամի չեն իրենց։ Եվ այդ տեսանկյունից էլ այս պատերազմը Ուկրաինայի եւ այլն հետ։ Դրա համար Ադրբեջանը շատ հնարավոր է, որ այս խաղակարտը օգտագործելով, ինչու՞ չէ, նաև անցնի այս ճամբարը, հաշվի առնելով նաև այն, ինչ որ մտածել են Ղազախստանը, Ղրղստանը եւ այլն։ Ղարաբաղի մասով։ Չէ։ Անթարապես, դուք մի քիչ վերացեք։ Շատ լավ։ Ռուսաստանը, Բելարուսը կմեկուսանան, մեծ հաշվով։ Շատ լավ, պարոն Գրիգորյան, ձեր այնուամենայնիվ ադրբեջանցիկն ու գոնե այդ ինչ-որ կար այս վերջի տարիները, այնուամենայնիվ Ալիևը չի համաձայնվի գնալ դեպի Եվրասիական միություն։ Այնուամենայնիվ իրանք այդ համը զգացին անկախության բարի զբուն իմաստով, ոչ թե անկախության որպես ժողովրդավարական երկրում, այ ունեն ամբողջ լիազորությունները, չեն գնա, իմ կարծիքով դրան, բացի դրանից պետք չի մոռանալ, որ Եվրասիական միության մեջ ցանկացած այդ տարբերակներում, մաքսային միություն, կան վեր պետական ինստիտուտներ, ու ես կասկածում եմ, որ Ադրբեջանը կհամաձայնվի ինչ-որ ֆունկցիա սուվերենության մասը տալ Մոսկվային։ Ալիևը նրան անգամից գցեց Սավանը գնաց խաչ կատարեց, նրանց համար ի՞նչ տարբերություն ինչ։ Այսինքն հերթական անգամ մեր հույսը դնում ենք, որ ուրիշները ինչ-որ մի բան չեն համաձայնի և մենք շատ չենք դուժի, համեցեք պան Երկե։ Ես կարծում եմ, որ ռուս-ադրբեջանական հարաբերություններում կա մեկ գերխնդիր, դա Ադրբեջանում ռուսական ռազմական բազա տեղակայելն է։ Որը որ կլուծի Ռուսաստանը այդ հարցը, դա կլինի մինչև հուլիսի 1-ը, դա կլինի 1 տարուց, 10 տարուց, դրանից հետո Ռուսաստանը պատրաստ է ամեն ինչ տալ Ադրբեջանին, թե Ղարաբաղ, թե Եվրասիական միություն իր ֆորմատով, ամեն ինչ։ Հա, ամենքով։ Մեր մոտ արդեն ունի ռազմական բազա, մենք այդ բազա չենք տալու։ Ղարաբաղի մասին։
Չիջեմ ուզում այսպիսի պեսիմիստական Այն հոլիսի մեկին ինչ է ասելու մեր նախագահ Եվրասիական միությանը։ Ինչ է ասելու ձեր կանխատեսումը մեկ նախադասության։ Ես շատ մեծ հույս ունեմ, որ նախագահը պետք է ասի, որ բարձրացված խնդիրը ամենևին չի կարողանում Հայաստանում ընկալվել, որպես Հայաստանի համար փոքր շատ է հեռանկարային, եւ ես առայժմ արկախում եմ Հայաստանի մասնակցությունը, մեկ արդեն հիմնադիր չի, ես մի հարցում հանգստանանք, արկախում եմ Եվրասիական միության հետ Հայաստանի մասնակցությունը, մինչև Հայաստանի հասարակությունը, եւ մենք կարողանանք կողմնորոշվել այդ միության մեջ, հարաբերությունները հորիզոնական են, թե աստիճանակարգային են, եւ մենք ինչ հեռանկար կարող ենք, բայց մենք ձեզ շատ սիրում ենք, ձեր օրենքներին հետևում ենք, շարունակում ենք եւ այլն։ Համեցեք շատ կարճ։ Լրիվ համաձայն եմ, իսկ ցանկանայ որ այդպեսի պատասխանին է։ Կլինի այդպեսի պատասխան։ Որ նմանատիպ ինչ որ մի առաջարկ կլինի, նմանատիպ առաջարկ դամ շատ մոտ դրան։ Մենք պետք է մի բան հասկանանք։ Իսկապես եւ Բելարուսիան եւ Ղազախստանը ըմբոստանում են Հայաստանի մասնակցությանը, որովհետեւ Ղազախստանը եւ Բելարուսիան նաեւ բացի մյուս խնդիրներից ունեն խնդիրներ Ռուսաստանի հետ եւ ձայների հաշվարկման կարիք հարաբերակցություն ունեն։ Եվ լավ հասկանում են, որ այդ դեպքում եթե Հայաստանը եղավ անդամ, ուրեմն Ղազախստանը Ռուսաստանի հետ քննիրը դժվարանա։ Կամ մի հատ ադրբեջան, կամ Ռուսաստան, օրինակ։ Ռուսաստանն էլ է, չէ՞ հասկանում։ Ռուսաստանն էլ է, չէ՞ դա հասկանում։ Այդ դեպքում ո՞ն է պատճառը նման վերաբերմունքի։ Իհարկե, մենք ամենագեծը չենք, որ ամեն ինչը հասկանանք միայն մենք, ուրիշներն էլ են հասկանում։ Բայց դա էլ եմ ասում մի հարց, ոչ մի դեպքում, ոչ մի, ես դրանում համոզված եմ ասում, ոչ մի պայմանում Հայաստանի իշխանությունը այսօրվա, վաղվա, երեկվա Արցախի ճակատագիրը վտանգիտակ չի դնելու։ Եվ այսպեսի արտահայտություն, Ռուսաստանը տտա Արցախը Ադրբեջանին, լավ, պարոն Սարգսյանը հերթեց, ես էլ արդեն չի ասեմ, իսկ մենք ով ենք այդ դեպքում այստեղ։ Վերջ-վերջով մենք չենք զոհվել դեռ, մենք դեռ չենք մեռել, միջի հիմա պահում ենք։ Լավ, շնորհակալություն, պարոն Գրիգորյան, դուք ուզում եք ավելի ճիշտ է ու լավ է Սկոլինեն։ Ավելովա մենք հնչեցնենք։ Սկոլինեն։ Քնարկում մենակ անցնել բերեք։ Էդը։ Բայց ամեն դեպքում չեմ կարծում, չէ, ինչ կասի, չգիտեմ, կսպասենք, կտեսնենք ինչ կասի։ Կարևոր հասարակության հետ քննարկած գնա։ Բայց կարծում եմ Թուրքիայի անդամակցությունը իսկապես բացառված է, որովհետև եթե մաքսային համաձայն ինքը Եվրոմիության մաքսային դաշտում է գտնվում արդեն։ Չէ, ՆԱՏՕ-ն չէ միայն, այսինքն մաքսային դաշտում է գտնվում Եվրամիության։ Եթե մեր բարձ խորացված արևդուրը Եվրոպայի համար անընդունելի էր Եվրասիական կամ մաքսային միության անդամ դառնալուց, Թուրքիան Երևանից անընդունելի կլինի։ Ուրեմն Թուրքիան հարավելապես ինչ որտեղ շանտաժ է դերևս, ինչ որտեղ սիրաշահելու հարց է, բայց իրականության կապ չունի, չի լինի։ Շատ լավ։ Ճախարը ամեն ազատ արևտրի մասին է խոսքը գնում։ Այնտեղ չկա անդամությանը վերաբերալ Թուրքիայի եւ այլ։ Ադրբեջանին այո։ Ինչ վերաբերում ինչով է գնալու, ես կարծում եմ, որ պետք է անպայման այո քննարկվի հասարակության հետ մեկ, երկրորդը ծրագրով է պետք գնալ։ Ոչ թե պետք է գնալ այնտեղ հայտարարել, թե գիտեք ինչ, Ղարաբաղի հարցը դուք բարձացրել եք, դրա համար մենք արկախում ենք, ոչ։ Ղարաբաղի հարցը մենք խնդիր չունենք, մենք մեր հարցը կա, այդ հարցը քննարկվում է քաղաքական տեսանկյունից։ Բայց արդեն ասել է հարց չունենք, 3 հարց ամենաթե։ Հիմա նույն ծրագիր։ Չգիտեմ։ Ինքը պարտավոր է կարգավորել այս հարցը եւ իրոք հանդես գալ հայկական պետական շահերից։ Այդտեղ է խնդիրը։ Շնորհակալություն։ Դա մեր շահերն են, դա պետք է հասկանա եւ նախարարան եւ քաղաքական։ Դե դա մենք բոլորս ենք ասում, բայց տեսնում ենք, որ այդ շահերին հակասող հայտարարությունները չեն ստանում համարժեք արձագանք։ Պարոն Ենոքյան, ձեր կանխատեսումը ի՞նչ է լինելու հուլիսի 1-ին։ Մեկ նախադասություն։ Հուլիսի 1-ին, եթե ստորագրելու որևէ փաստաթուղթ լինի, այդ փաստաթուղթը կլինի հիմնադիր պայմանագրի ադապտացված տարբերակը, այսինքն ոչ լիարժեք եւ Հայաստանը դա կստորագրի։ Լավ, շնորհակալություն, մեր ժամանակը արդեն վաղուց սպառվել է, շնորհակալ եմ հետաքրքիր քննարկման համար։ Ես հիշեցնեմ, որ այս բանավեճը կազմակերպել էր Մեդիակենտրոնը, Մեդիակենտրոնը համակարգում է հանրային լրագրության ակումբը, բացահասարակության հիմնադրամներ Հայաստանի եւ Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպանության համատեղ աջակցությամբ։ Քննարկումը ձեզ համար վարեցի ես, Արևիկ Սահակյանը, ցտեսություն։